Սեպտեմբերի 27-ի առավոտյան մեզնից անկախ բոլորս նոր դերեր ստացանք։ Բարև, ես Սոնան եմ, մեկ օրով ռազմական լրագրող, ում առաքելությունն է նկարել պատերազմը, բայց նկարել նարգելվածը։ Շտապօգնության մեքենաներով կամավոր բժիշկների և կամավոր վարորդների հետ ուղևորվում ենք Ստեփանակերտ։ Անցակետերից մեկում անվտանգության աշխատակիցը քննադատող տոնով հարցնում է. Ինչքան ժամանակ է լրագրող եմ, որ չգիտեմ ինչ կարելի է նկարել, ինչը չէ։ Ու ձեռքիցս խլում է տեսախցիկս, նկարահանելն արգելվում է, պատերազմը ու վերջ։ Բոլորին իջեցնում են, սկսում փաստաթղթերը ստուգել, կամերաս երկար ժամանակ չկա։ Ոչինչ չնկարելու հրահանգ ստանալուց հետո վերջապես ճանապարհը շարունակում ենք։ Սև և ծանր զրահ բաճկոնը կրծքաբանդակը շնչում է ու թույլ չի տալիս լիաթոք շնչել։ Աչքերս փակում եմ ու փորձում խորը շնչել։ Հեռվում մռավն է։ Բոլոր մտքերն ու ներքին պայքարները լռում են։ Հանգստանում եմ ու խաղաղվում։ Հանկարծ շտապօգնության մեքենան կանգնում է ու լուր դուրս ենք գալիս։ Ամեն մեկս մի ուղությամբ։ Ռմբակոծությունը։ Մինչև աչքներս չռած սկսում ենք տեղանքն ուսումնասիրել, հորիզոնում կարմիր կորավառվում ու հանգում։ Ու դմբ։ Շուշին են ռմբակոծում։ Կարմիրը մեզ են խփում, կապույտը մենք իրենց։ Լսում եմ շտապօգնության բժշկի բացատրությունը։ Ստեփանակերտի հանրապետական հիվանդանոցի մուտքի մոտ ավազների պարկեր են ու կպչուր ժապավենով պաշտպանված ապակյա դռներ։ Հասնում ենք, թե չէ, էլի օդային տագնապահ սկսվում։ Ներս ենք վազում։ Մի վիրավոր զինվորի են բերում պատգարակի վրա։ Մեր կողքով բժիշկները ուղեկցում են իրեն վիրահատարան։ Ձեռքերը կրծքավանդակին ծալած են, աչքերը փակ։ Աղմուկի ու ակտիվ շարժի մեջ ես իրքունքից հասող արցունքն եմ նկատում ու քարանում տեղումս։ Դեմքից զգացվում էր, որ դեռ են տեղա ու դեռ պայքարում է։ Մեզ հերթական անգամ հրահանգում են մուտքի մոտ սպասել, ոտատակ չընկնել։ Մենք նորեկ ենք, իսկ անծանոթներին էստեղ կասկածով են նայում, բայց դա էլ է ժամանակավոր, մի քիչ էլ ժամանակ անցնի ու գուցե թույլ տան նկարել։ Բայց երբ արդեն պահը գա, մենք պիտի վիրավոր զինվորների հետ շտապօգնության մեքենաներով շարժվենք հետ դեպի Երևան, ու ռազմական լրագրողիս փորձը կսկսվի ու կավարտվի նույն օրը։